Սիրելիներս, բարի երեկո բոլորին, մեզ մոտ արդեն երեկո է, մոտավորապես ժամը 9-ը, ես Դավիթին քնածրել եմ, արդեն գիշերվակուն ու անցել եմ հաջորդ օրվա ուտելիքները պատրաստելու գործին։ Այստեղ ուրեմն որոշեցի պատրաստեմ կիտրոնով պիրոգ, շատ համեղ, ու մի քիչ հետո գնալու եմ բորշ պատրաստեմ, որ վաղը ուտելու բան լինի տանը, ու ես դրա վրա ընդհանրապես ժամանակ չծախսեմ։ Ուրեմն հիմա պարզաբանեմ, թե այստեղ ինչ եմ արել։ Այստեղ վերցրել եմ 1 հատ ամբողջական ձու և 3 ձվի դեղնուց ու մոտավորապես 150 գրամ շաքարավազ, ու հիմա այս ամեն ինչը լավ խառել ենք իրար հետ, որպեսզի հարվի և ստացվի համաձայն լանված։ Ճիկներ ջան, ձուն ու շաքարը հարելուց հետո այստեղ ավելացրեցի 3 լավ ճաշի գթալ թթվասեր, ավելացնում նաև 1 թեյի գթալ սոդա և մի փոքր կաթ։ Մոտավորապես այդպես աչքած չափով ավելացնում ենք, այս ամեն ինչը լավ խառնում ենք իրար նորից։ Լավ խառնելուց հետո ավելացնում ենք մի փոքր ձետ սայուղ, ավելացնում ենք 1 հատ լիմոնի քերած ցեդրա, ցեդրան այնպես ենք քերում այդ վրայի կաշին, որ հետո այն սպիտակ հատվածը չկա, որ դառնահամ չտա, եւ կիտրոնի հյութ, 1 հատ կիտրոնի խամած հյութ։ Այս ամեն ինչին ավելացնում եմ նաեւ մոտ 1 թեյ գթար քրքում, որպեսզի մեր պիրոգի գույնը դեղին լինի։ Ուրեմն քրքումը ոչ մի առանձնահատուկ համ չի տալու մեր խմորեղենի կողմնակի, ուղղակի գեղեցիկ գույն կհաղորդի և վերջ։ Ու այս ամեն ինչը նորից լավ խառնում ենք իրար, որ ստացվի համաձայն զանգված։ Խառնելուց հետո այստեղ արդեն սկսում ենք ավելացնել 4 պրոդուկտները, ավելացնում ենք ալյուր, վանիլ, 1 տուփ և փխրեցուցիչ։ Ու այս ամեն ինչը խառնում ենք, որ ստացվի բիսկվիտի խտության խմոր։ Ստացվում է այսպիսի խտության խմոր։ Հիմա սա տեղափոխում եմ կլոր կաղապարի մեջ, տորթի համար նախատեսված, և ուղարկում եմ ջեռոց 180 աստիճանի տակ թխվելու մոտավորապես կես ժամ։ Արդեն պատրաստ լինելը կնայենք փայտի չոպիկի միջոցով, եթե չոպիկը չորադուրս գալիս, ուրեմն մեր բիսկվիտը պատրաստ է, պիրոգը պատրաստ է։ Ուղարկում ենք ջեռոց։ Ճիկներ ջան, մինչ պատրաստվում է պիրոգը, ես այստեղ ուզում եմ պատրաստել բեզենայև, սովորական բեզե ենք պատրաստում, որպեսի վերջում կսենք երեսին, ուրեմն այստեղ 3 ձվի սպիտակուց են վերցրել, մի փոքր աղեմանում է, չէ շատ քիչ, ու սկսում ենք ցածր արագության տակ հարել ես ամեն ինչը, մինչև լավ փրփրի։ Սիրելիներս, իմ բեզեն պատրաստած, ես այս բեզեն պատրաստել եմ շաքարի փոշով, քիչ-քիչ ավելացրել եմ շաքարի փոշի և մի փոքր կիտրոնի հյութ։ Վերջի մաս այլ այսպես կթողնենք, մինչև բիսկվիտը կպատրաստվի, ու հետո ցույց կտամ, թե ինչ եմ անելու։ Ներջան, բիսկվիտը արդեն պատրաստել, ռիվ թխվել է ու շատ փափուկ բիսկվիտ է ստացվել։ Հիմա այս ամբողջ բեզեն, որ պատրաստել ենք, տեղափոխում ենք բիսկվիտի վրա, նեգրիժը պիտի նման, հա, ոնց ենք նեգրիժը պիտի թխում, այդպես հիմա տեղափոխելու եմ սրա վրա, ու սա նորից հետ դնենք ջեռոցը մոտ մի 3 րոպե, շատ չէ, որպեսի մի փոքր այս բեզեն ուղակի չորանա երեսը։ Վերջ, ուղարկում ենք ջեռոց ընդհանրապես 3-4 րոպեով, ուշադրենք լինում, որ բեզեն չվառվի, ուղակի պետք է մի քիչ չորանա։ Աղջիկներ ջան, վերջ, ջեռոցից դուրս բերեցի պիրոգը, հիմա սա այսպես կաղապարով կթողնեմ, կաղապարի մեջից էլ չեմ հանի, մինչև լույս կմնա, լավ կսարի, նոր առավոտյան մի բաժակ սուրճ կխմենք էս պիրոգով, ինձ թվում է շատ-շատ համեղ է ստացվել, որովհետև բույրը ուղակի խենթացնող է, շատ անուշ կիտրոնի բույր է տարածվել ամբողջ խոհանոցով մեկ, ու այստեղ ձեռքի հետ էլ բորշ եմ պատրաստում, մի խոսքով վաղվա ուտելիքի հարցը կարելի է համարել լուծված։ Այդպես, իմ ջերմից ասեմ, այս բաղադրատոմսով առաջի անգամ է սպիրոգը պատրաստում, հիմա առավոտյան կարթնանանք, կկտրենք ու կտեսնենք ինչ է ստացվել։
Նույնպես պատրաստ է սիրելիներս, խոհանոցը մաքրեցի, վերջացրեցի, խմորեղենը թխեցի ու հիմա կարելի է գնալ ու հանգիստ խղճով քնել։ Բարի գիշեր բոլորին, վաղը կհանդիպենք անպայման։Արթնացել ենք ու եմ որ արթնանում ես եւ օրը լույսը բարի է բացվում միանգամից։ Մոտ 1 ժամ առաջ ենք զարթնել, արդեն հասցրել եմ լոգարանային գործեր անեմ, խնամքան եմ, ժամանակը ավելի հաճելի բաների վրա վատնեմ, որովհետեւ 3 գիշեր բոլոր գործերս արել վերջացրել եմ ու հիմա տանը համ ճաշ կապված, համ խորագայն կա թխված, համ էլ տները մաքուր է։ Անելու գործ չունենք, այսօր կարելի է իհարկե ավելի հետաքրքիր անցկացնել օրը։ Ես այդպես շատ եմ սիրում անեմ, որ երեկոները գործերս անեմ, վերջացնեմ եւ հաջորդ օրը էլ անելու բան չունենամ։ Այդպես։ Հիմա ուզում եմ փորձեմ երեկվա պատրաստածս այս պյուրոգը, տեսեք ինչ սիրուն դեղին է ստացվել, քրքումի շնորհիվ։ Քրքումը ոչ մի համ չի տալիս խմորեղենների, մենակ սիրուն գույն է տալիս, քանի որ պյուրոգը լիմոնով է արել, ուզում եմ այսպես դեղին ստացվեր։ Հիմա փորձենք տեսնենք համը ոնցն է։ Բիսկվիտը շատ էպես խոնավ բիսկվիտ է ստացվել, փափուկ։ Դե բեզեի մասին էլ չասեմ, ինչ փափուկ է։ Շատ նուրբ խմորեղեն է ստացվել։ Շատ համեղ, կիտրոնի համը շատ լավ, այսպես զգացվում է, եթե դուք էլ եք կիտրոնի սիրահար, կամ կիտրոնով խմորեղենների, անպայման այս բաղադրա տոմսով փորձեք, շատ-շատ համեղ է ստացվում։ Այդպես հեշտ եւ հասարակ բաղադրա տոմս, ընդհանրապես մի քանի րոպեում պատրաստեցի սա երեկոյան։ Հիմա առավոտյան արդեն շատ համեղ խմորեղեն կա սուրճի հետ, այստեղ էլ ինձ համար հայկական սուրճ եմ պատրաստել։ Այդպես, հիմա գնանք սրճենք ու տեսնենք այսօրը ոնց ենք անցկացնում։ Այդպես, առանձնապես պլաններ չկան կապված այսօրվա հետ, եղանակներն ինչպես միշտ անձրևային, մռայլ, տխուր եղանակը դրսում։ Մի խոսքով, երևի զբոսանքի էլ չենք կարողանա գնալ։ Այդպես, գնամ սուրճս վայելեմ, օրվա ընթացքում անպայման կմիանամ ձեզ։ Սիրելիներս, այստեղ նախաճաշ եմ պատրաստել Կարենի ու Հայկի համար։ Այս Կարենի նախաճաշն է, Հայկը արդեն ուտում է։ Պատրաստել եմ շատ համով շոկոլադե բլինչիկներ, շոկոլադե եւ բանանով մի ճուկով, մեջտեղ շոկոլադ եւ բանանա։ Այստեղ էլ Կարենի համար ուրցով չեմ դրել, իր ամենասիրելի թեյերից է ուրցով թեյը։ Այդպես հիմա իմ տղաները կնախաճաշեն, Հայկը կգնա լողի, Դավիթը կքնի ու հետո նոր ես կնախաճաշեմ, երևի, չգիտեմ։ Տեսնենք այսօր օրը ոնց կանցնի, մեզ մոտ սենց հանգիստ օրա։ Այս բլինչիկների բաղադրատոմսը իմ ալիքում կա, դրա համար բաղադրատոմսը չեմ նկարել, լինքը ուղղակի կթողնեմ ներքևում, կարող եք մտնել ու նայել սիրելիներս։ Սիրելիներս, Կարեն ու Հայկը արդեն գնացին պարապմունքի, ես ինձ համար այդտեղ նախաճաշ եմ պատրաստում, որոշեցի ձվածեղ պատրաստեմ կարողով, այստեղ կարողը արդեն մի փոքր այսպես տաքացել, տապակվել է թավայի մեջ, ավելացնում եմ դրան կտրատած խառը կանաչի մի փոքր, այստեղ կանաչ սոխա, սամիթ եւ համեմ, այսպես մի փոքր միասին կտապակենք այս ամեն ինչը։ Շատ չեմ տապակում, որ կանաչին հում մնա, ես այդպես եմ սիրում ու վրան ավելացնում եմ 2 հատ հարած ձու։ Վերջ։ Այստեղ ձեռքի հետ նաև ջուր եմ խմում, մինչև նախաճաշը կպատրաստվի, 1 բաժակ ջուր եւ թեյ եմ պատրաստում, ուրցով եւ նանայով թեյ, որ գնամ նախաճաշեմ, քանի Դավիթը քնածա։ Միջալոց եղանակը մեր մոտ ահագին լավացավ ու վերջում վրան մի փոքր պանիր եմ ավելացնում, այս հալվող պանիրը մեր չանախնա, շատ համով։
Վերջի մասը կպատրաստեմ ու կգնամ նախաճաշելու։ Տեսնենք Դավիթը արթնանա, եթե եղանակը չխախտվի իրար, նորից անձրև չսկսվի, միգուցե դուրս գանք մի քիչ զբոսնենք սիրելիներս։ Այդպես օրվա ընթացքում էլի կմիանամ ձեզ։ Նախաճաշը պատրաստ է, աղջիկներ ջան, ի բոլորով ձվաձեղը, թեյը, եւ թեյի հետ ուտելու եմ այսպիսի փոքրիկ լիդինցի, առանց շաքարի։ Շատ համեղ կոնֆետներ են իմիջալյոց, թեյի հետ շատ-շատ համեղ է լինում եւ շատ լավ կոտրում է քաղցր ուտելու ցանկությունը։ Այդ կարծեմ լիմոնի համով է։ Այսպես էս խոտերը չեմ հանում, ինձ չի խանգարում խմելուց, թող մնա լավ թրմվի նախաճաշից հետո կխմեմ։ Քանի դավիլը քնած է, գնամ նախաճաշեմ։ Ձեզ էլ, եթե դուք եք հաց ուտում, բարի ախորժակ եւ ինձ բարի ախորժակ սիրելիներս։ Ես նախաճաշեցի, վերջացրեցի, եկա լոգարան, որոշեցի մի թեթև դիմահարդարվեմ, դեմքիս արդեն դրել եմ տոնային կրեմ, այս երկու տոնայիններն եմ դրել իրար հետ, Stellar-ի CC կրեմը եւ Enafi կոլագենը, ամեն մեկից մի-մի կաթիլ, ուղղակի դեմքի գույնը հավասարեցնելու համար, իսկ աչքերի տակ դրել եմ Art Visage-ի այս կոնսիլերը, ուրեմն մի փոքր էս ծևերը խողարկելու համար, այս արդեն վերջանում է իմ մոտ, արդեն կարելի է իրան դեն նետել, այդպես, բայց շատ լավ կոնսիլերա, այսպես մի թեթև դեմքի տոնը հավասարեցրեցի իրար, հիմա պետքա հոնքերս կարգի բերեմ, հոնքերի համար չեմ ուզում մատի տանեմ, մատիտով ներկեմ, ուղղակի այս տուշով էլի Stellar-ի ինքը գույնել է տալիս, մի թեթև կսանրեմ հոնքս։ Հաջորդը հոնքերից վերջացրեցի, այսպիսի տեսք ստանան, ստացան մատիտ չեմ օգտագործել ընդհանրապես, որ ավելի թեթև լինի էլի։ Հիմա դեմքը մի թեթև սկուլպտուրինգ կանեմ, կամ բրոնզինգ, այստեղ բրոնզերը վերցնում ու թեթևակի այսպես մի թեթև արևայրուքի երանգ տանք մեր դեմքին, որ շատ անգույն չլինեմ էլի, շատ քիչ։ Սկուլպտուր ընդհանրապես չեմ օգտագործի այսօր, կարիք չկա։ Իտես նույնպես ոչ մի բան չեմ անում, որովհետեւ մեկը ոչ մի օգուտ չի տալիս էլ, այդ բրոնզերով սենց պալոսկաներ են անում, իբր քիթը փոքրացնում եմ, բայց ոչ մի բանը չի փոքրացնում։ Մի փոքր կարմրաներ, ռումիանա, շատ սիրուն երանգ այս ռումիանան իմիջելոց։ Այս վերջերս մենակ այս պալետն եմ օգտագործում, այնքան հարմար է, մեջը ամեն ինչ կա, արագ-արագ կարելի է դեմքը կարգի բերել։ Ու էլի այս նույն պալետի մեջի հայլայթերը կօգտագործեմ, շատ քիչ։ Դեմքին առողջ փայլ տալու համար։ Այսպես դիմահարդարվում եմ, բայց գիտեմ հեսա կես ժամ հետո ուզենալու եմ գամ այս ամեն ինչը մաքրեմ դեմքիցս։ Վերջ։ Սայլ արեցինք ու երևի մեկ էլ տուշ կսեմ ու շրթներ, վերջ։ Հիմա տուշը տեսնեմ որն եմ ուզում կսեմ, մի հատ ընտրեմ այստեղ։ Եկեք այսօր այս տուշը կսեմ, էլի Maybelline-ի տուշերից է, շատ լավն է, ցիրուն բարձրացնում, խտացնում է։ Թաթիչներս էլ ներկեցի, այսպիսի տեսք ունեն, ինչպես տեսաք ես ձեներ չօգտագործեցի աչքերիս համար, երկու պատճառով, առաջինը որ ուղղակի ուզում եմ շատ թեթև դիմահարդարում անել, եւ երկրորդ ամենագլխավոր պատճառը, որովհետեւ ես ձեներ չունեմ, որ օգտագործեմ։ Այո, ես ձեներ չեմ օգտագործում ընդհանրապես, եթե ուզում եմ մի փոքր ավելի շատ աչքերս ընդգծեմ, այն նույն բրոնզերով, ուղղակի ես անկյունը մի փոքր ընդգծում եմ եւ կարող եմ նաեւ սուրմա անել։ Վերջ, այս մնաց շրթներ կսեմ, շրթներն էլ ընտրեցի այս մատիտը, Vivien Sabo 202 համարը, շատ սիրուն վարդագույնն է, գարնանային երանգ է, շատ գեղեցիկ։
կենտրոնական հատվածում էլ որոշեցի էլի Vivienne Savoy-ի այս շրթներ կգցեմ 31 համարի մատվից շրթներ կա, էլի շատ համահունչ այս մատիտի հետ։ Առաջ շրթներ ընդհանրապես չէի գցում, միայն մատիտներ էի գցում։ Հիմա այս վերջերս սկսել եմ նաև շրթներ օգտագործել։ Վերջ, սա իմ այսօրվա ամենօրյա դիմահարդարումը և իմ տեսքը, հուսամ եղանակը չի խախտվի իրար նորից, անձրև չի գա, որովհետև շատ լավ արևաբացվել, ումեմ տավոլի հետ կգնանք մի քիչ Բոստոնում, մինչև Հայկն ու Կարենը կվերադառնան լողից, մազերս հիանալի տեսք ունեն, շնորհիվ այս նոր ծլած մազերի, որոնք ոչ մի կերպ չեն հավաքվում ընդհանուրի հետ այդպես։ Սրանք նոր են աճել այս մազիկները, ծնդաբերությունից հետո, թափվելուց հետո սկսել են նորից ինձ մոտ մազերը աճել, այդպես, սիրելիներս։ Վերջ, գնացի, հիմա մի քիչ հետո, եթե դուրս գանք, ապայման կմիանամ ձեզ։ Դուրս եկանք աղջիկներ ջան, Դավիթը հենց նոր զարթնեց, մի անգամից հագնվեցինք ու դուրս եկանք, քանի դեռ արևա, եղանակը չի փոփոխվել։ Այդպես, շատ անուշ եղանակա դրսում, Դավիթը ինձ լավ ազգում, հանգիստ, խելոք պարկել է իր համար։ Կարենն ու Հայկը հլի չեն վերադարձել, բայց հուսամ շուտով կվերադառնան ու մենք միասին կբարձրանանք վերև, որովհետև մեր աստիճաններով այնքան դժվար է այս սայլակը բարձրացնելն ու իջացնելը, այնտեղ ճիշտ է թեքահարթակներ կան, բայց շատ անհարմար են դրանք, ինձ դժվար է մի քիչ այս սայլակը Դավիթի հետ այսպես բարձրացնել, իջացնելը, բայց կարծում եմ մինչև մենք մի քիչ զբոսնենք, Կարենը կվերադառնա ու ինձ կօգնի։ Սիրելիներս, մենք արդեն ահագին երկար ժամանակա զբոսնում ենք Դավիթի հետ, որոշեցի նստեմ մի հատ սենց արևոտ տեղ նստարանին, ինքի ծրուց ենք իրար հետ, Դավիթը իրան շատ լավ ազգում ես արևի տակ, ընդհանրապես չի լացում, չի նվնվում ու տղայն, թիետո, այդպես նոր զբոսնում ենք, տեսա, որ մեր բակի ծիրանի ծառերը լրիվ բողբոջել են, վերջ են ծաղկել, բայց ինձ թվում է այս մի շաբաթվա մեջ արդեն լրիվ կծաղկեն, մեր բակում լիքը ծիրանի ծառեր կան, բայց որ այդ ծիրանը ուտելու բան չի էլի սեզոնին, որ հասնում է, ընդհանրապես ծիրանի համ չի գալի, շատ անհամա, քաղցր չի ու քանի որ չեն մշակում, իրա վրա այտենց ինչ-որսից կետ-կետ խատ-խատում, խոսքով սիրուն ծիրաններ չեն լինում էլի, ընդհանրապես նման չի մեր Հայաստանի ծիրանին, մենք մենակ այդ ծիրանից օգտվում ենք, երբ որ ինքը ցոգոլ վիճակում է, այդ ցոգոլներն ենք ուտում, աղով, այդպես։ Շատ անուշ եղանակ է դրսում, դուրս ենք եկել ու վայելում ենք այս արևը։ Մեկ-մեկ տանը նստած ինձ կոլբայի մեջ եմ զգում, որ տնից դուրս են գալի, ասում դուրս եկան կարտակին միջավայր, այնքան երկար ժամանակա, որ տնից դուրս չենք գալիս, բայց դա արդեն օրերը տաքացել են ու պետք է ավելի շշուտ դուրս գանք, զբոսնենք, պետք է ժամանակ գտնենք դրա համար, դրա համար ես աշխատում եմ գործերս բոլորը երեկոյան ժամերի անեմ, գիշերը երբ որ երեխեքին պարկացնում եմ քնելու, իրանք ավելի ամուր են քնում, ավելի երկար, այդ ընթացքում միացնում եմ տուրբո ռեժիմս ու անցնում եմ տնային գործերը անելուն, առավոտյան արթնանում եմ, արդեն ամեն ինչ արված պրծացա, այդ ժամանակը, որ պիտի տուն մաքրեմ, ճաշեփեմ, մնացած գործերը անեմ, տրամադրում եմ ինձ ու երեխեքին ու այդ օրը լավ օրենք ունենում, հանգիստ, առանց նյարդայնանալու, այդպես։ Հիմա այսօր առիթից օգտվել ենք ու վայելում ենք մեր օրը Դավուլի հետ, շուտով Հայկն ու Կարենն էլ կհասնեն տեղ, ճանապարհին էին նոր զանգեցի ու միասին կբարձրանանք վերև, երևի կնստենք ճաշելու։ Սիրելիներս, նորից ողջույն բոլորին, եկա նորից միանամ ձեզ, վերադարձել ենք տուն զբոսանքից, ճաշել ենք արդեն, Դավիթը գնաց քնելու նորից, ցերեկվակուն, ես էլ ինձ համար այստեղ սուրճ եմ վայելում ու ձեռքի հետ էլ երեխաների համար հավի կրծքամսով ապուր եմ պատրաստում թեթև, որովհետև Հայկը ընդհանրապես բորշ չի սիրում, չի ուտում բորշ, այդպես։ Այստեղ ուզում եմ այսօրվա վլոգը ավարտեմ, ասեմ ձեզ ցտեսություն, որպեսզի շատ երկար չլինի, ձեզ շատ չձանձրացնեմ ու ուզում եմ ասեմ, որ անպայման, եթե առաջի անգամ եք իմ ալիքում, բաժանորդագրվեք, սեղմեք լայքի կոճակը, թողեք կոմենտարիաներ,
դա ոչ միայն ինձ է շատ հաճելի եւ ինձ համար շատ կարեւոր հետադարձ շփումը, այլ նաեւ շատ լավ օգնում է իմ ալիքը, որպեսզի առաջ շարժվի սիրելիներս։ Եվ եթե իմ բաղադրատոմսով կփորձեք պատրաստել այսօրվա պիրոգը, անպայման ինձ նշեք, գրեք կոմենտների մեջ, որ պատրաստել եք, եւ գրեք հավանեցիք, թե ոչ, սիրելիներս։ Այսքանը, հաջողություն բոլորիդ, պակապակա, կհանդիպենք։